գյուղին են նսնինք, տոգոսը դենդեսությունը, խուլո ճամպ են էրտան կարխեին հանքիս վաբրինք, կամ այդ երկու հոգին էրտան, մեր հարց այդիկ է, կամ մենք գյուղով դուս կելինք գյուղից, մեզի տեղ կենին, կամ այդ երկու աղբորնակ գյուղից դուս, կամ մեզի զոնեցեմ պստացեք էրտանք, կամ այդ կուլակներուն ճամպեցեք էրտան, Ale navigen, nadajel uže, ženšine, djeti, vnugi, mašine, atsuda 150 jedit. Ili jevo vapše se ravno, za David, u njevo djeng jest, u mene što jest. Taže, cigaret njetu.